Մեգրի հանձնումը չեր Կարեն Դեմիրճանի եւ Սպարապետի Սպանության պատճառը նրանք ոչի այս գախնիկն էին բացահայտել որը նա թագցնում էր Սոնա Արշունեցի Հիշեցնեմ Սպարապետն ու Կարեն Դեմիրճանը սپانվեցին ոչ միայն Քոչի կողմից Մեգրու հանձնումը կանխելու համար այլ ամենակարևորը որ նրանք բացահայտել էին որ Քոչը Թուրքի տղա է Հոկտեմբերի 27-ից 3 օր առաջ Սպարապետի քանչելը Ռոբերտ Քոչարյանին իր գabinet եւ ասել է հրաժարականի դիմումը գրի ու রাদեղիր։ Դե ակնհայտ է, որ եթե այդ գախնիկը հանրայնացվեր, զրկվելու էր նախագահի աթոռից։ Եվ նրան օկնել են դաշնակները, այսօր ցրանքան նախադեպ գումարներ են բաժանում, որ գան իշխանության լինան անձեռնմխելի։ Քոչը եւ դաշնակը զգում են, որ եկերը պատասխան տալու ժամանակը, դրա համար էլ դեռն է, է դուրնկած փող են բաժանում ոչ թե 5-10000 դրամ, այլ 100000-ական այդ գայթակղությունը ժողովուրդը իր մեջ պետք է զսպի եւ այդ հարամ արյունոտ փողերը իրենց դեմքին շփրտի եթե իրոք ուզում ենք մեծ հալանողների ավազակները հանցագործները պատժվեն իվերջո բացահայտվի հոկտեմբերի 27-ը առանց այդ բացահայտման մենք չենք կարող առաջ շարժվել Մարտի 1-ի համար պատասխան եթե տար, հիմա այսքան լքտի ձևով չեր ներկայանա որպես ազգիս ֆրկիչ, նա այսօր պիտի փայտի տակ լիներ։ Ուրեմն ինչպես հասկանալ իր պաշտոնավարման 10 տարիների թալանջին մարտհասպանը հացագործը այժմ մտել է մեր երկրի ֆրկչի դերի մեջ եւ համոզիջ իր դերն է խաղում։ Բոլոր անհաջողություններն էլ վերագրում են Նիկոլ Փաշինյանին։ Ներա հույսը դուք եք, դուք փողի համար երկիրը ծախողներ։ Հավատալ չի գալիս, որ իմանալով Թուրքիեն նրա Արյունոտ գումարների համար ծիկունք եք կանգնում եւ այդ թուրքինեք զայնտվել։ Այդերբ դարձավ մեր ժողովուրդը այդքան նյութապաշտ չհասկացա։ Դրա համար էլ քոչն ասում է Դուք այս ազգին լավ չեք ճանաչում, հայրը փողի մեռած ոչխար ազգն երկու կոպեկ թուլապհայ կշպրտենք, կվախեցնենք ու կստիպենք, որ մեզան դրան։ Հետո դուք սաղդ լավ աշտոններ կունենաք, դե տեսեք, որ ձես ոչխարի մեռած է անվանում, բա դուք ինքնասիրություն արժանապատվություն ասածը չունեք։ Գումարի համար հայրենիք ծախող ազգից է ցեր, սթափվեք, ազգին անեցք մի վերծրեք ձեզ վրա, մեր հին աստվածները ձեզ չեն ներելու։